Ես չեմ մասնակցել այդ քննարկումը։ Բայց ասեմ, Աստված մերցին է լսեցի, ի՞նչ է գրել։ Ել չեք իր գադալտանել եկելից։ Դա մարդը բաց է։ Հիմա ես մեր գալիս է երիտասարդներին կրթելու, հա՞։ Բայց դրանից լավ բան կա։ Բայց ինչի նախկինում չէր կրթում, եթե քա մտահոգերը։ Եվա գործերը խառնել։ Ինչ էր անում։ Զբաղված էր շատ։ Պարոն Սարյան, բայց Նիկոլ։ Բայց վարչապետի պաշտոնում եւս։ Նաև ժողովրդին դուրս բերի փողոց եւ փորձի խանգարել։ Ժողովուրդ պարապչի փողոց։